թվացյալ բազմազանությունը շատ անհետաքրքիր է, որովհետև որքան էլ նրանք կարող են իրար դեմ բաներ խոսել, իրար կողմ բաներ խոսել, իրար հետ ընդհանրապես չխոսել, հա, իրար հետ սեղան չնստել, բայց Գյումրին ցույց տվեց, գալիս է X կաբինետից, հյուսիսից մի հրահանգ, եւ բոլորը խելոք շարվում են, равняйсь смирно։ Վերջ։ Նրանք եւ հավսարն են պահում, եւ զգաստը, եւ հետո Իգոր։ Նրանք ունեն մի խնդիր։ Ռուսներին մեկ է ինչ է լինելու 26 թվականի Հայաստանի վարչապետի անուն, հայրանուն, ազգանուն, ծննդյան թիվ, թե ծննդավայր։ Ռուսներին պետք է, որ Հայաստանը լինի թույլ, Հայաստանը լինի անգործունակ, Հայաստանը լինի անընդունակ օգոստոսի 8 իրականացնելը։